20,000 մատչելի բնակարան պետական աջակցությամբ։ Ես կարծում եմ, որ մատչելի բնակարան պետք է լինի նոր ամուսնացող զույգերի համար։ Որովհետև մեր վիճակը այսպես է, մենք ունենք 110 միլիոն քառակուսի մետր բնակ մակերես և ունենք 3 միլիոն բնակչություն։ Մենք ունենք 33 քառակուսի մետր մի մարդու վրա։ Մեր պրոբլեմը ուրիշ է։ Հիմա ի՞նչ անում պետությունը։ Պետությունը ասում է, արի ստեղ, գյուղից արի, թող այդ անասուն բան, հող մող թող արի։ Արի դարձի, բնակարանի վճարում եք, եկամտային հարկ չէ։ Հիմա ես կարծում եմ, որ բնակարանի իրավունք պետք է ունենա միայն առաջ ամուսնանալուց, ամուսնական զույգը, սահմանափակ քանակով, և այդ մինչև այդ փողը հետագա 20 տարիներին պետությանը չվերադարձնի, չի կարող վաճառել այդ բնակարանը։ Եվ ես կարծում եմ, որ ընդհանրապես մեզ այս մասշտաբի բնակարանի շինարարություններ պետք չի, մենք գյուղերում իմ այսպիսի գյուղեր, իմ ասածները չեն հակասում ձեր ասածների, բայց մի փոքր այդ պրոբլեմներին նայում ենք ուրիշ հակասով և լուծման մեջ, իրա մեջ բան է։ Բոլոր դեպքերում շնորհակալ եմ հրավիրելու համար, կարծիք արտահայտելու հնարավորության համար, առիթ կլինի, խնդիր կլինի, միշտ էլ պատրաստ եմ կիսվել իմ կարծիքով։